Օրվա իշխանության հիմնական անելիքը պետք է լինի իր գործառույթները կատարելը ու շատ հաճախ սադրանքներին սառը գլխով արձագանքելը որպես այդպիսին, որտեղ մենք տեսնում ենք, թե մենք ինչի հետ գործ ունենք, առնվազն ինձ համար դա տեսանելի է, երբ մեր մի շարք ընդդիմադիր գործընկերներ ու կամ ընդդիմադիր ակտիվիստներ հստակ սահմաններ են անցնում, հստակագույնս սահմաններ են անցնում, փորձելով սադրել ընդհուպ մինչև ֆիզիկական բախումներ, հետո էլ փորձել ներկայանալ որպես այդ իրավիճակի զոհ, իսկ իշխանությանն է բռնարար։ Խոսքը Նորքի թաղապետարանի դեպքի մասին չի, բայց նաև դրա մասին է, խոսքը պարբերաբար ազգային ժողովում տեղի ունեցողի մասին է, որովհետև օրինակ, եթե, չգիտեմ, ինչ որ մեկը ուղղակի բացի նայի երեկվա ձայնագրությունները ընդդիմադիր պատգամավորների ասած և այսօր օրինակ նրանց հարցերը ուղղված դատախազին, թե բախի քրեական վարույթ չկա, ես այդտեղ չգիտեմ, կզարմանա ուղղակի, եթե մարդ լինի, ով չճանաչի մեր գործող ընդդիմությանը և չիմանա, թե ինչ են նրանք ուզում անում։